հետևողներ, իրավունքի հարստանգերությունը ընկալել է թեհրանահայ իրավաբան պարոն Ժոզեֆ Ամիրյանին։ Բարեցեց։ Բարեցեց։ Պարոն Ամիրյան, ինչ գնահատական կտաք 2020 թվականի սեպտեմբերի 27-ից մինչև օրս եղած իրավիճակին։ Սեպտեմբերի 27-ը այլ ոչ թե Արցախին վերաբերող ինչ որ իրադարձություններ, այլ ընդհանուր տարածաշրջանին վերաբերող եւ տարածաշրջանի աշխարհակաղակական վիճակի մեջ փոփոխություն մտցող զարգացումներ էր։ Եվ այնտեղ դուք տեսաք հարցի մեջ դերակատարային Անգլիան, Ամերիկան, Իսրայելը, Ադրբեջանը, Թուրքիան եւ նաեւ Ռուսաստանը։ Եվ հարց չէր վերաբերվում մենակ հայկական եւ հայաստանի շահերին, եւ հարց ընդհանրապես չէր վերաբերվում նույնիսկ մենակ Ադրբեջան-Հայաստան հակամարտություններին։ Այլ ընդհանրապես տարածաշրջանում փոփոխվում էր իրավիճակը, եւ այնտեղ պետությունները ամեն մեկը վիճակից փնտրում էին իրենց շահերը եւ փոխվում էր տարածաշրջանի դրույթը։ Խնդրում եմ բացատրել իրավականորեն, ինչու չի լուծվում ռազմագերիների հարցը։ Ինչ ստրատեգիա պետք էր բանացնել, որ չեն բանացնում։ Եվ լսել եք վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի հայտարարությունն այն մասին, թե մեզ կներեն ռազմագերիները, որ 1-2 ամիս էլ ավել մնան, կամ որ ասել է. Ես պատրաստ եմ ինքնորդում տալ ռազմագերիների դիմաց։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի արտահայտությունները կամ որևէ պետական այրի եւ պատասխանատուի արտահայտությունները եւ ընդհանրապես ցանկացած դեպք պետք է նայել դրա նախադեպի եւ ընդհանուր առմամբ ընդհանուր բովանդակությունը մեկտեղ պիտի նայել, ես կարծում եմ։ Իսկ ինչ որ վերաբերվում է Ադրբեջանի մոտեցումը հարցի նկատմամբ, ես կարծում եմ Ադրբեջանը չարաշահում է եւ փորձում է Հայաստանի ներքին քաղաքական դաշտում անկայունություն ստեղծելով մեր ընդհանուր ազգային շահերը վտանգի ենթարկվել, եւ այդ արդյունքը ես կարծում եմ մենք ավելի աչալուրջ եւ ուշադիր պետք է հարցերը վերլուծենք եւ խոսքերը թարգմանենք եւ մեր ազգային շահերի դիտանկյունից դիտարկենք հարցերը։ Այսպեսի սրամիկ մի հարց։ Եթե հայտնվի մի թեհրերյան, ով հաշվարդար կտեսնի դավաճանի կամ դավաճանների հետ, կդառնաք նրա դատապաշտպանը։ Ես կարծում եմ, որ դուք էլ իմ հետ համաձայն եք, որ ընդհանրապես անուններից չարաշահելը ոչ մեկի սոգուտ չի լինի։ Հայ ազատագրական պայքարի ռահվիրա կազմակերպության ասարայի գնդակները ուղղված են եղել հայ ժողովրդի թշնամիների համար, եւ եթե որևէ մարդ, որևէ խմբակցություն, որևէ քաղաքական ուժ տակ փորձի գործածել այդ բովանդակությունը հայ ժողովրդի ներքին դաշտ, ես կարծում եմ դա կծառայի Բաքվին եւ նրա գործակալ Ալիևին, եւ դա նման բովանդակությունների արծարծելը եւ նման միտքի տարածելը, ես կարծում եմ, որ երբեւե շահ չի բերի մեր ժողովրդի համար։ Իսկ ես կարծում եմ, որ ցանկացած հայ եւ հանձինս ցանկացած փաստաբան եւ իհարկե ես, եթե ինչ որ պետք է հանուն մեր ժողովրդի շահերին, հանուն մեր հայկական շահերին եւ իդեմ թշնամուն, մեր իսկական թշնամուն, իհարկե որ բոլորս պատրաստ ենք նվիրվել, ծառայել եւ հետևել մեր ազգային շահերին։ Ինչպես կմեկնաբանեք վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը կադրային ջարդի, քաղաքացիական ռեժի եւ այլ հայտարարությունների վերաբերյալ։ Ես արդեն քիչ առաջ ասեցի, որ ցանկացած մտքի մեկ բաժնի արծարծելը կարող է դա խեղաթուրի ու ընդհանրապես հարցի բովանդակությունը փոխի։ Նիկոլ Փաշինյանին նույնիսկ ընդդիմադիրները քննադատում են, թե ինչի, երբ որ պաշտոնի անցավ, աշխատանքից չհեռացրեց դեռ նախկիններին պատկանող պաշտոնյաներին եւ դատական համակարգի նախորդ համակարգին պատկանող դատախազներին, որը ինքը իր հերթին բավական խնդիր առաջացրած գործերի երկրի ղեկավարման գործընթացում։
Եվ դա իսկապես քննադատելի կետ է վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանին ուղղված, եւ մենք էլ ենք քննադատում, մենք էլ ենք զարմացած, որ ինչպես կարելի է երկրի ղեկավարությունը ի սկզբանե փոխվել, բայց դեռ նոր համակարգի հետ չհամագործակցող պաշտոնակատարը, նոր համակարգի հետ չհամագործակցող դատախազը դեռ զբաղեցին նախկին իր պաշտոնը եւ երկրի ընթացքը խլրտում առաջացնել երկրի ղեկավարման գործընթացում։ Ինչ է կարծում, կարելի է միջազգային ատյաններում իրավաբանական տեսանկյունից լուծել Արցախյան հարցը։ Իհարկե արծարծել կարելի է, բայց այստեղ մատ կարևոր հարց կա, որ ընդհանրապես արծարծելը, զուտ արծարծելը չի երաշխավորում որևիցե արդյունք։ Հարցը վերաբերվում է արծարծող պետության գործնական ուժի եւ հարցին դերակատար իր գործընկերների մոտեցման հետ։ Օրինակ տեսնում եք, Ադրբեջանի զինվորները արդեն շրջանցել են հայկական սահմանները։ Հարցը դատապարտվել է բազմաթիվ երկրների եւ հանձինս Իրանի կողմից։ Բայց նաեւ տեսնում ենք, որ մեր դաշնակից Ռուսաստանը, Ռուսաստանի խորհրդավոր լրությամբ հարցը այսպես իր կողմից լրությամբ նայում եւ այսպես չի տեսնում եւ ոչ մի ռեակցիա չկա եւ ոչ մի մտածում չի դրսեւորվում։ Ուստի այդ դրամաբանությամբ եւ այդ բացադրությամբ կարելի ասել, որ իրավաբանական հարցերը արծարծելը մեկ բան է եւ դրա արդյունքի գործնական արդյունքները ձեռք բերման է ենթակայա ուրիշ ֆակտորների, որ դա արդեն լրիվ կախված է հարցին վերաբերվող քաղաքական, ռազմական եւ գործընկերների մոտեցման մեջ, թե ինչպես է հարցը տրամաբանվում քաղաքական դաշտում եւ ինչպես են մարդիկ մոտենում խնդիրին իրենց դերակատարությամբ։ Անշուշտ հետևում եք հայաստանյան այս օրերի իրադարձություններին եւ գիտեք, որ Հայաստանն այս պահին ունի արտաքին գործերի նախարար։ Ակնկալում են ձեր գնահատականը։ Արտգործնախարարի հրաժարվելը իհարկե անցանգալի երևույթ է, եւ ավելի լավ կլիներ, որ պարոն Այվազյանը ընդամենը 20 օր կատարեր իր օրինական պարտականությունները, որպեսզի պատվով հեռանար իր պաշտոնից ու աշխատանքից։ Բայց դա սովորաբար երևույթ է, ընդհանրապես երբ որ երկրների մեջ հրաժարվում է ինչ-որ նախարար իր պաշտոնից, դրա պարտականությունները հանձնարարվում է ինչ որ պետական համապատասխան մի ուրիշ պաշտոնյայի, մինչև օրինական համակարգով նշանակվում է նոր նախարար, եւ դա ընդհանրապես լրիվ բնական գործընթաց է երկրների ղեկավարման գործընթացում։ Հետևում եք ընդրաշավին, ինչ ակնկալիք ունեք գալիք ընտրություններից։ Բնականաբար առաջիկա ընտրությունները մեր պետականության եւ ժողովրդի կամքի դրսևորման իրական փաստն է։ Բնականաբար պետք է հարգել ժողովրդի քվեին, եւ ես կարծում եմ ցանկացած ժողովուրդ իր իրավունքը եւ իր կամքը դրսևորվում է քվեատուփերի արդյունքում, եթե դա օրինական է, եթե դա արդար է, և բոլոր քաղաքական գործիչները, բոլոր քաղաքական տեսակետի տեր խմբակցությունները պետք է ենթարկվեն ժողովրդի իրական քվեին, և մենք պետք է հավատանք, որ երկիրը պետք է ղեկավարել քվեատուփերով, և դա պետք է դառնա մեր քաղաքական գործընթացի սկզբունքը, և դրանով կկարողանանք երաշխավորել արդարությունը, դրանով կկարողանանք երաշխավորել մեր երկրի ապական, և դրանով կարող ենք լսելի դարձնել ժողովրդի այն կամքն ու ցայնը, որը հակված է իր հայրենիքին, հակված է իր ազգային միասնականությանը և հետապնդում է իր ազգային շահերը և հավատում է իր ժողովրդի հեռանկարին։ Շնորհակալություն մեր հարցերին պատասխանելու համար։ Հիշեցնեմ, որ իրավունք հեռուստաընկերությունը հյուրընկալել էր թեհրանահայ իրավաբան պարոն Ժոզեֆ Ամիրյանին։ Շնորհակալություն։